Բարի օր, Ազատություն TV-ի ուղիղ եթերում լուրերի թողարկումն է շամի ամենակարևոր նորություններով։ Մոսկվայում այսօր տեղի է ունեցել Հայաստանի, Ադրբեջանի ու Ռուսաստանի արտգործնախարարների հանդիպումը ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների և ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցչի մասնակցությամբ։ Ռուսաստանի արտգործնախարարը հանդիպմանը մասնակցել է որպես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահող երկրի ներկայացուցիչ։ Մոսկովյան բանակցությունները փակ են։ Ռուսաստանի արտգործնախարարությունում այսօր անցել են Ղարաբաղի անխնդրի կարգավորման նվիրված մի շարք հանդիպումներ։ Առավոտյան նախ հանդիպել են Հայաստանի և Ռուսաստանի արտգործնախարարները, հետո կայացել են Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի արտգործնախարարների եռակողմ ձևաչափով բանակցությունները, ինչից հետո էլ նրանց են միացել նաև ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահներ Իգոր Պապովը, Ստեֆան Վիսկոնտին և Անդրյու Շաֆերը, ինչպես նաև ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ Անժե Կասպշիկը։ Հավելեմ, որ մինչ այդ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահներին և ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչին ընդունել էր Ռուսաստանի փոխարտգործնախարար Գրիգորի Կարասին։ Ռուսական արտաքին քաղաքականության գերատեսչության տարածած կարճահորդագրության համաձայն Կարասինի հետ հանդիպմանը քննարկվել է բանակցային գործընթացի ներկայիս փուլն ու համանախագահող երեք երկրների ջանքերի կոորդինացումը։ Ավելի վաղ ռուսական ՏԱՍ գործակալությունը գրել էր, որ այսօրվա հանդիպումը անցնում է Ադրբեջանի և Հայաստանի ղեկավարների Վիեննայում մարտի 29-ին կայացած մեջբերումը առաջին պաշտոնական բանակցությունների լույսի ներքո։ Որ Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գերատեսչությունների ղեկավարները առաջիկայում պետք է հանդիպեն, հայտնի էր դարձել Վիեննայում մարտի 29-ին կայացած հանդիպումից անմիջապես հետո, իսկ ապրիլի 6-ին Մոսկվայում Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի հետ ունեցած բանակցություններից հետո Ադրբեջանի արտգործնախարարը հայտարարել էր, որ հանդիպումը անցնելու է եռակողմ ձևաչափով Մոսկվայում։ Եվ Նացականյանի հետ հանդիպմանը ներկա է լինելու նաև Սերգեյ Լավրովը։ Հիշեցնեմ, Վիեննայում կայացած բանակցություններից հետո նախ Հայաստանի վարչապետն էր զանգել Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին և ներկայացրել բանակցությունների ընթացքը, և հաջորդ օրը Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը նույնպես զանգել էր Պուտինին։ Ռուսաստանի արտգործնախարարը այսօրվա հանդիպմանը մասնակցում է որպես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահող երկրի արտգործնախարար։ Հանդիպման նախորդին հայտարարել էր Հայաստանի արտաքին քաղաքականության գերատեսչության մամուլի խոսնակ Աննան Նաղդալյանը։ Հիշեցնեմ, Վիեննայում կայացած հանդիպմանը հետևել էր Մինսկի խմբի համանախագահների հաղորդագրությունը, որում մասնավորապես նշված էր, որ բանակցություններին Ալիևն ու Փաշինյանը ընդգծել են խաղաղության նպաստող միջավայրի ձևավորման կարևորությունը, հետագայում կոնկրետ և շոշափելի քայլերի ձեռնարկումը բանակցային գործընթացում խաղաղ լուծում գտնելու նպատակով։ Համանախագահների տարածած հաղորդագրությունում նշված էր այն ժամանակ նաև, որ Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարները համաձայնել են մի շարք քայլեր մշակել հումանիտար ոլորտում և շարունակել ուղիղ երկխոսությունը։ Ռուսաստանը որոշ փորձագետների կարծիքով Ղարաբաղյան բանակցություններում նորից ուզում է ստանձնել գլխավոր միջնորդի դերը, ինչպես դա եղել էր 2009-11 թվականներին, երբ Ռուսաստանի այդ տարիների նախագահ Դմիտրի Մեդվեդևը նախաձեռնել էր Հայաստանի և Ադրբեջանի նախագահների շուրջ 10 հանդիպում։ Մեդվեդևի նախաձեռնությունը, հիշեցնեմ, տապալվել էր Կազանում 2011 թվականին, երբ վերջին պահին Իլհամ Ալիևը հրաժարվել էր ստորագրել արդեն համաձայնեցված Կազանյան փաստաթուղթը։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր այցելել է Ագրարային համալսարան, որտեղ նաև հակիրճ ճեպազրույց է ունեցել լրագրողների հետ, առաջարկում ենք դիտել։ Ձեր ելույթից հետո, երբ որ դուք շեշտադրեցիք Արցախյան կարգավորման վերաբերյալ դրույթները, հայկական կողմի Բաքուն կրկին արձագանքեց և էլի հին երկը, այսպես ասած, օկուպացված տարածքներ հայկական զինուժի դուրս բերում այս պայմաններում, ինչպես հայկական կողմը պատկերացնում շարունակությունը բանակցություններին։ Ես գիտեք, հենց երկրապահ կամավորականների միության համագումարում իմ ունեցած ելույթում ասի, որ ամենամեծ պրոբլեմներից մեկը այն է, որ հանդիպումներին հաջորդող և նախորդող հայտարարությունները երբեմն չեն համապատասխանում բուն խոսակցության ոգուն։ Եվ դա ամենամեծ պրոբլեմն է։ Եվ ես Վիեննայում էլ դրանից առաջել և հիմա էլ հետո էլ իմ կոչը լինելու է դա, որ եկեք, եթե անհրաժեշտ ազատության շատ բան չասենք բանակցությունների մասին, շատ չծավալվենք, բայց ասենք ինչ-որ բան, որ մարդիկ հասկանան, որ լուրջ մարդկանց հետ գործ ունեն։ Եթե պատկերացնում եք, ինչ անլուրջ վիճակ է, երբ որ երկու երկրի ղեկավար մի սենյակում երկուսով երկու ժամ խոսում են,
Եվ հետո հանրությունը նրանց հայտարարությունները չի կարում ի վերջո հասկանալ, լավ, ինչ են քննարկել, ոնց են քննարկել։ Դա ամենամեծ խնդրումն է բանի համար, բանակցային գործընթացի համար, որովհետև հնուց եկած իներցիա կա, ես այդ իներցիայի մեջ չեմ եւ հետեւաբար այդ իներցիայից դուրս գալու խնդիր չունեմ, բայց հնուց եկած իներցիա կա, որ ամեն հայտարարությունից հետո կողմերը փորձում են ապացուցել, որ M1-ը փորձում ապացուցի, որ նրան է հաղթել, M1-ն է փորձում ապացուցի, որ նրան է հաղթել։ Պատական էր, որ ԵԿՄ նախագահ պաշտոնում ընտրվեց ձեր կուսակից, մտահոգություններ են հայտնում, որ դարձյալ կառույցը կարող է կուսակցականացվել։ Բացառվում է այդպիսի բան։ Բացառվում է առաջին խնդիրը, որ ես նաև աշխատանքային հանդիպումներում առաջ եմ քաշել, հետևյալն է եղել, որ երկրապահ կամավորականների միությունը հակական գործընթացների մեջ ընդհանրապես պետքա չներքաշվի, որտեղ երկրապահ կամավորականների միությունը պրոբլեմ ունեցել է, սկսել է ունենալ ըմպայից, երբ որ իշխանությունը լեգիտիմության պակասի բերումով փորձել է այդ կառույցը օգտագործի իր իշխանությունը պահելու, երկարացնելու համար։ Ես կներեք, ես նոր ուղիղ եի ասում, չէ՞, ինչքան էլ սա, ես հազար ներողություն եմ խնդրում, ոչ մեկի հասցեին հասցեական չի, խնդրում եմ որևէ այլ կերպ չմեկնաբան։ Մենք, ես որևէ այլ զարտուղի աջակցության կարիք չունենք։ Մենք ասել ենք, Հայաստանը ժողովրդավարական պետություն է, մենք կռիվ չենք տալու, չենք ճանկրելու, իշխանություն պահելու, ծռելու, կեղծելու հարց չենք լուծելու, այնպես որ այդ մեխանիզմները, այդ մեխանիզմների մասին ընդհանրապես եկեք մոռանանք։ Այն որ մեր կուսակցության իրանք են որոշել, հարգելիներս, իրանք են որոշել, երկրապահ կամավորականների միությունը ինքն է որոշել, թե ով ում են ուզում իրենք տեսնեն, ստացվում է եւ ԵԿՄ վարչության նախագահը եւ քաղաքացիական պայմանագրի, դե Սասու Միքայելյանը ասելա, որ թողնելու է քաղաքացիական պայմանագրի վարչության նախագահի կարգավիճակ, որ սովորաբար ասում են երբեք մի ասա երբեք, բայց եթե նկատել եք քաղաքացիական պայմանագիր կուսակցության ստեղծման առաջին օրից ես երբեք, ես ոչ մի անգամ վարչության նախագահի թեկնածու չեմ եղել եւ հույս ունեմ, որ չեմ էլ լինի։ Իմ մտադրությունը եւ նպատակը դա է, որովհետեւ կարծում եմ, որ դա հակակշիռների փոխզսպումների ձևավորման առումով ճիշտ մեխանիզմը դա, եւ ես կարծում եմ, որ մեր ուսակցության մեջ տասնյակ մարդիկ կան, ովքեր արժանիորեն կարող են այդ կարգավիճակը Արարատ քաղաքի ամենամեծ գործարանում առավոտից իրարանցում է։ Բազմաթիվ աշխատակիցներ փողոց են դուրս եկել բողոքի, քանի որ ծանոթություն են ստացել, որ ազատվելու են աշխատանքից։ Բանն այն է, որ կառավարությունն ընդառաջելով Արարատ ցեմենտի լոբինգը, պետական տուրք է սահմանել ներկրվող ցեմենտի վրա, սակայն տուրք չի սահմանել ցեմենտ արտադրելիս օգտագործվող հումքի, կլինկերի վրա, ինչի պատճառով ըստ գործարանի ղեկավարների իրենք ստիպված են աշխատողների մի մեծ մասին կրճատել։ Կառավարությունը ճիշտ է անում, դա քաղաքականություն է մցնում, որպեսզի արդեն մրցակցային պայքար լինի, բայց ես էլ կուզեմ 50,000-ը եթե դառնա 40, դու դառնա 30, եթե դրանով էլ։ Հիմա Վահեի նման մարդիկ դիմել էին, որ կլինկերը համի մեջից։ Ինչ անեն։ Վահեի նման մարդիկ դիմել էին ընդդեմ, որ կլինկերը համի մեջ։ Ոչ թե շոշափող։ Կոնկրետ հաստատիկ ասեք, ով է կլինկեր բերում ու չի հարգվում։ Պարոն Արուսյան։ Չի հարգվում, ի՞նչ անելակում։ Հարկը նոր պետք է առաջանա։ Մենք կողջ ենք կլինկեր բերելու, քանի որ բոլորը բերում են ու ավելի էժան է ստացվում։ Մենք էլ փորձենք, մենք էլ բերենք էժան վաճառենք։ Այսինքն մեր Արարատ քաղաքն է, մեր ամեն ինչն է։ Այս Արարատ քաղաքի վրա այս ցեմենտի գործարանը, ասենք ցեմենտի գործարանը հիմնվել է, եղել է Արարատ քաղաքը։ Հիմա այսինքն այսօր պարոն Արուստամյան, անենց է դուս գալի, որ այս ամբողջ ժողովուրդը ապրում է այս բանի գործարանի հույսին, այս մարդիկ դռները փակեն գնան, ինչ որ բիզնեսմենների համար, էդի հարմար է, այնի հարմար չի։ Եթե հարմար չի, պարոն Արուստամյան ջան, քսեք, թողեք։ Ռոզա, մենք տարբերակ առաջի չենք կրճատում, գնում ենք առաջ այս վիճակով։ Այս վիճակով գնալու դեպքում մի 6 ամիս հետո, լավ 8 ամիս հետո ընդհանրապես է քանդվելու, չի կարելու գոյատևի։ Անցած տարի 100,000, այս տարի ավելի շատ է։ Ցեմենտի որակը այդքան ընկի, որ շուկայից դուրս է մնացի, որ պարսկա, այո, այս շատ լավ հասկանում եմ, այդ հիմա գնա որտեղ ասում են, ասում Արարատի ցեմենտը չենք տանի։ Վաճառողը, խանութի աշխատողը դա շատ եկամուտ ունի։ Ազգային ժողովի տնտեսական մրցակցական ժողովը դրել է քննարկման կարգը, դա այնտեղից գա լեյագումարնից։ Այդ նիստի ժամանակ որոշվեց, որ կլինկերը դուրս է գալիս մեջից, մնում է մենակ ցեմենտը,
որոշվեց, որ ժամկետը ոչ թե մինչև 20 թվականի վերջն, այլ 20 թվականի ապրիլի 1-ն, այսինքն այս նույն զրույցը բացվել է մի տարի հետո 11 ամիս հետո է բացվել նույն զրույցը։ Բայց թեման նա է, որ որպեսզի իրենք սահմանեն մի հատ մրցակցային գին, որ կարողանանք մենք մրցակցել պարսկական ցեմենտի ու մենք ստանանք հավասար պայմաններ։ Հավասար պայմաններում արդեն որակը կցելադրի, ումը լավն է, նաև կվաճառի։ Մի տարի հետո կնային, մենք եթե կարող ենք տեղավորվել, այդ գինը իրենք կորժեն կամ կիչացնեն կամ այս պայմանը որակապես դուք ավելի ցածր եք, քան իրենք։ Շատ ավելի բարձր է։ Բոլորը գիտեն։ Պարոն Արուստան, իրանը շատ էժան է։ Խոշոր չափերի յուրացման և պաշտոնեական լիազորությունները չարաշահելու հոդվածներով մեղադրանք է առաջադրվել նախկին գլխավոր հարկադիր կատարող նախկին պատգամավոր Միհրան Պողոսյանին։ Գործը քննող քննիչը միջնորդություն է ներկայացրել նախկին բարձրաստիճան պաշտոնյային կալանավորելու վերաբերյալ, սակայն դեռ նախկին գումարման ազգային ժողովի հանրապետական խմբակցության պատգամավորը հետախուզման մեջ է։ Այսօր տարածված ծավալուն հաղորդագրությունում հատուկ քնչական ծառայությունն ասում է, որ 2011 թվականին Պողոսյանը օտարերկրյա քաղաքացիների միջոցով Պանամայում հիմնադրել է երկու ընկերություն, որոնց ղեկավարները նշանակել իր մտերիմ անձանց, ապա այդ անձանց միջոցով մասնակցել է Պանամայի օֆշորային գոտում գրանցված կազմակերպությունների կառավարմանը, ինչի արդյունքում վերջիններս Հայաստանում հիմնադրել են այլ ընկերություններ, այդ թվում Best Realty SP-ն։ Այնուհետև 2014-ին Պողոսյանը փաստացի իր կողմից կատարվող Best Realty-ի հետ կնքել է պայմանագիր, որի հիման վրա ընկերությունը ծառայություններ է մատուցել ԴԱՀԿ-ին։ Արդյունքում բյուջեից հարկադիր կատարման ծառայությանը հատկացված միջոցներից կազմակերպությանը վճարվել է ավելի քան 43 միլիոն դրամ։ Հաղորդագրությունում նաև նշվում է, որ Պողոսյանը որոշ անձանց ԴԱՀԿ-ում աշխատանքի է ընդունել, սակայն վերջիններս փաստացի չեն գնացել գործի, բայց աշխատավարձ ստացել են։ Բացի այդ, Պողոսյանը ըստ ՀԿՑ-ի հաղորդագրության ԴԱՀԿ-ի համար գնումներ է իրականացրել իր կողմից կառավարվող Catering Group-ից։ Հիշեցնենք, որ Պողոսյանի օֆշորային գործունեության վերաբերյալ հետքի ծավալուն հետաքննությունից հետո դեռ մինչև հեղափոխությունը քրեական գործ էր հարուցվել, սակայն այն կարճվել էր 2017-ին հանցակազմի բացակայության հիմքով։ Այլ թեմաների մասին. Սահմանադրական դատարանի դատավորի թեկնածու նախագահ Արմեն Սարգսյանի կողմից առաջադրված Գոր Հովանիսյանը այսօր խորհրդանում շարունակել է հանդիպումները խմբակցությունների հետ։ Վաղը մեկնարկող քառորդյայի ընթացքում պատգամավորները պետք է կրկին փորձեն ընտրել դատավորի, թեկնածուն այս անգամ հենց Գոր Հովանիսյանն է։ Այս թափուր պաշտոնում դատավորի ընտրությունն արդեն երկու անգամ տապալվել է, երկու նախկին թեկնածուները՝ Վահե Գրիգորյանն ու Էմիլ Բաբայանը, նախորդ գումարման ազգային ժողովում չէին ընտրվել, Գրիգորյանի պարագայում հանրապետականի դեմ քվեարկելու և Բաբայանի դեպքում քվորումի բացակայության պատճառով։ Սահմանադրական դատարանի անդամի թեկնածու Գոր Հովանիսյանը չի կիսում մարտի 1-ի գործով մեղադրյալ Ռոբերտ Քոչարյանի փաստաբանների կարծիքը, թե անձեռն մխելիությունը երկրորդ նախագահի նկատմամբ քրեական հետապնդումը դադարեցնելու հիմք է։ Ես չգիտեմ, նա պիտի կալանքի տակ մնա թե չէ, բայց ես գիտեմ, որ անձեռն մխելիությունը չի նշանակում, որ անձի նկատմամբ չի կարելի իրականացնել քրեական հետապնդում, եթե օրենքով սահմանված կարգով կասկած կա, որ նա հանցանք է կատարել։ Ես չեմ պատկերացնում մի սահմանադիր, որը ողջամտորեն նախատեսի կարգավորում, թե ինչ-որ մեկը երկրում, անկախ պաշտոնից, կարող է անխոչնդոտ կերպով հանցագործություններ կատարել ու հետո հանգիստ հեռանալ։ Քոչարյանը կարծում է, մարտի 1-ի գործով ենթարկվում է քաղաքական հետապնդման։ Թեկնածու Հովանիսյանն ինչ կարծիքի է։ Ես գիտեմ, որ հետապնդվում է կոնկրետ հանցագործության համար, ես կարծում եմ միշտ այդ մասին։ Այսինքն քաղաքական հետապնդման տարեր չեք տեսնում։ Ես չգիտեմ, որովհետև ես չեմ ուսումնասիրել ամենայն մանրամասնությամբ։ Բոլոր դեպքերում ես ասացի, որ այսօրվա դրության ոչ մի պետություն անձին ուղղակի չի հետապնդում քաղաքական հայացքների համար ու այդպես չի հիմնավորում։ Հետևաբար շատ բարդ է այդ հարցի լուծումը։ Վաղը մեկնարկող քարորյայի ընթացքում պատգամավորները նաև սահմանադրական դատարանի դատավոր պետք է ընտրեն։ Գոր Հովանիսյանի թեկնածությունը ներկայացրել է նախագահ Արմեն Սարգսյանը։ Ընդ որում, սա այդ պաշտոնում թեկնածու առաջադրելու նախագահի երրորդ փորձն է, նախկին խորհրդարանը նրա առաջադրած երկու թեկնածուներին չընտրեց։ Այս անգամ սահմանադրական դատարանի անդամի թեկնածուի հավակնորդներ էին նաև հայտնի փաստաբան Եվրոպական դատարանում մարտի 1-ի զոհերի իրավահաջորդների ներկայացուցիչ Վահե Գրիգորյանը և փաստաբան Մարտին Մանուկյանը։
Սարուկյանը, բայց նախագահ Արմեն Սարգսյանը նախընտրեց առաջադրել Հովանիսյանին։ Մինչև ընտրությունը թեկնածուն խորհրդարանական ուժերի հետ է հանդիպում։ ԲՀԿ-ին անցած շաբաթ Լուսավոր Հայաստանին ու Իմ Քայլին այսօր իշխանական խմբակցության հետ Հովանիսյանի հանդիպումը ռոպեներ առաջ է մեկնարկել։ Լուսավորում առավոտյան հանդիպումից տպավորված էին, բայց խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանն ասաց, որոշումը կհրապարակեն քննարկումների ժամանակ։ Մենք նախնական պետք է ասեմ, շատ դրական։ Լուսավոր Հայաստանի հետ հանդիպմանն ասաց թեկնածուն չեն շրջանցել իշխանության թևերի տարանջատման հարցը։ Կիսում է Լուսավոր Հայաստանի կարծիքը, թե Հայաստանում պահպանվում է սուպերվարչապետական համակարգը։ Եթե Լուսավոր Հայաստանը համանդրությունը մեկնաբանում է այն իմաստով, որ վարչապետը օգտվում է շատ լայն լիազորություններից, այդ պարագայում չեմ կիսում։ Ես համարադրությունը երբեք չեմ մեկնաբանի այն իմաստով, որ իշխանության թևերի միջև հավասարակշռությունը խախտվի։ Անկամ եթե համարադրության տեքստի հիման վրա գնահատելով մենք կարող ենք ասել սուպեր վարչապետական համարադրությունը, դա ամենևին չի պարտադրում, որ մենք իրական կյանքում ունենանք սուպեր վարչապետական իրականություն։ Համարադրական դատարանը կարող է զսպել դա։ Կոր Հովանիսյանն իրավագիտության դոկտոր է, սահմանադրական իրավունքի մասնագետ, ապրում և աշխատում է Գերմանիայում։ Հեռավորության վրա եզրակացրել է, Հայաստանում իրավունքի զարգացման տեմպերը գոհացուցիչ չեն։ Բարեկեցիկ կյանքը թողել եկել է, ինչպես ձևակերպեց Հայաստանին օգտակար լինելու համար։ Սահմանադրական դատարանի դատավորն ընտրվում է գաղտնի քվեարկությամբ, պատգամավորների ընդհանուր թվի ձայների առնվազն 3/5-ով։ Հովանիսյանին ընտրության համար 79 ձայն է հարկավոր այս խորհրդարանում, առանց 88 հոգանոց իշխանական Իմ Քայլի կողմ ձայների նա չի կարող ընտրվել։ Ինքը թեկնածուն էլ չի բացառում, որ իշխանությունը կարող է և չքվեարկել իր օգտին։ Եթե չընտրվեք, սա ձեր կարիերայում այսպես սև բիծ։ Ամենևին չեմ կարծում, որովհետև ես ընտանի օգնությունն եմ առաջարկում և խորհրդարանը պիտի որոշի, ուզում են ընդունել իմ օգնության առաջարկը, թե ոչ։ Եվ ծրագրի այս հատվածում առաջարկում ենք ծանոթանալ օրվա միջազգային լրահոսին։ Ահալ քաղաք կատարած այցի շրջանակներում Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին կոչ է արել ջավախահայերին վրացեր են սովորել։ Քարթուլի շեյլբա նացիլոբրիվատ կեսնիտ։ Ես շատ եմ ուզում, որ թե դուք և թե ձեր երեխաները Վրաստանի լիիրավ քաղաքացիներ դառնաք, այդ իսկ պատճառով ես այդքան ջանք գործադրեցի, որպեսզի Վրաստանում օրինականացվի երկքաղաքացիության ինստիտուտը։ Այդ լրացումը տեղ գտավ սահմանադրության տեքստում և այսօր յուրաքանչյուրը կարող է վերականգնել իր վրացական քաղաքացիությունը։ Դրա համար դուք պետք է մեկ քայլ կատարեք, սովորեք պետական լեզուն, լեզվին տիրապետեք գոնե այնպիսի համեստ մակարդակում, որ կարողանաք հանձնել այն փոքրիկ քննություն, որով ուղեկցվում է քաղաքացիության վերականգնման գործընթացը։ Դա խորհրդանշական է, բայց եւ շատ կարեւոր, հայտարարում էր Վրաստանի նախագահը։ Սալոմե Զուրաբիշվիլին ահալ քաղաք էր ժամանել մայրենի լեզվի օրվա տոնակատարության շրջանակներում, այս ընթացքում նա մասնակցել է նաև ահալ քաղաքի մշակույթի տան պատին վրացական այբուբենի տառերը պատկերող հուշարձանի բացմանը։ ԱՄՆ պետքարտուղար Մայք Փոմպեոն կիրակի օրը հարավային Ամերիկա կատարած այցի շրջանակներում ժամանել է Վենեսուելայի հետ սահմանակից կոլումբիական Կուկուտա քաղաք։ Ամերիկյան դիվանագիտության ղեկավարի խոսքով Վաշինգտոնը շարունակելու է պատժամիջոցներ կիրառել Վենեսուելայի նախագահ Նիկոլաս Մադուրոյի հանդեպ, քանի որ Միացյալ Նահանգների իշխանությունները կասկածի տակ են առնում 2018 թվականի նախագահական ընտրությունների օրինականությունն։ Այդ ընտրությունների ընթացքում Մադուրոն վերընտրվել էր Վենեսուելայի նախագահի պաշտոնում։ Maduro's usurpation must end. Մադուրոյի կողմից իշխանության բռնազավթմանը պետք է վերջ տալ։ Միացյալ Նահանգները շարունակելու է գործի դնել իր տրամադրության տակ եղած ցանկացած տնտեսական կամ քաղաքական միջոց Վենեսուելայի ժողովրդին օժանդակելու համար։ Այդ քայլերին դիմելով մենք նպատակ ունենք պատասխանատվության ենթարկել Մադուրոյի վարչակազմի ներկայացուցիչներին կոռուպցիայի և ժողովրդավարությունը ճնշելու համար, հայտարարել է Փոմպեոն։ And their repression of democracy. Սուդանում իշխանության ղեկն իր ձեռքը վերցրած զինված ուժերի անցումային խորհուրդը բանակցությունները սկսել ընդդիմադիր քաղաքական կուսակցությունների հետ։ Բանակցությունների հիմնական թեման նոր կառավարության ձևավորման հարցն է։ Այս մասին Խարթումում կայացած ասուլիսի ժամանակ հայտարարել է Սուդանի զինված ուժերի գեներալ լեյտենանտ Շեմսելեդդին Քերբաշի Իբրահիմը։ Մենք պետք է համաձայնություն ձեռք բերենք կառավարության ձևավորման հիմնական սկզբունքների շուրջ։ Այժմ գնդակը
քաղաքական ուժերի, ինչպես նաև կանանց ու երիտասարդության շահերը ներկայացնող հասարակական կազմակերպությունների դաշտում է, հայտարարում էր Սուդանի բանակի ներկայացուցիչը։ Սուդանցի զինվորականները նաև հայտարարում են, որ բանակցություններում, ինչպես նաև ապագա կառավարության կազմում չեն ընդգրկելու պաշտոն անկարված նախագահ Օմար ալ-Բաշիրի ազգային կոնգրես կուսակցության անդամներին։ Այս եթերաժամին նախատեսել էինք այսքանը։ Ուղիղ միացմամբ լուրերի թողարկումը եթեր կվերադառնա ժամը 18-ին, մինչ այդ ժամը